Ինչի եք փակել մուտքը։ Պետական հարվածով։ Մենք էլ ենք պետության մասնիկ։ Կարող է ուրիշ տեղից եք եկել, այլ մորակային ենք։ Պետական հարվածակարգը, չէ՞։ Թույլ տվեք, ես գնում եմ։ Չէ, փակը։ Հայտարարվել է։ Թույլ տվեք, ես անցնում եմ։ Ոչ մեկը իրավունք չունի իմ ճանապարհը փակելու իմ հայրենիքում։ Պետական հարվածակարգը։ Ես պետության մասնիկ եմ, հարգելիս։ Հա, ձեզ ոչ մեկ չի ասում դուք։ Ես պետության մասնիկ եմ։ Հա, հարգում եմ ձեր Վերջ։ իրավունքները, բայց Չեք հարգում, պարզվում է։ Մենք Դուք չեք հարգում իմ իրավունքները։ Հիմա մի ժամ փակ է լինելու, չէ՞։ Մի ժամ ես չեմ կարող, ի վիճակի չեմ, իմ առողջությունը թույլ չի տալիս, ես այստեղ կանգնեմ, սպասեմ։ Ես ինչու կարող եմ կապել։ Պարոն գնդապետ, մենք աշխատանք ենք գնում, այս մարդիկ եկել են։ Ես գնում եմ, իմ հարազատները, Հրամայական տոնով չխոսեք։ Իմ հարազատները, մի րոպե, իմ հարազատները ցեղասպանության են ենթարկվել։ Ով իրա, ես նախ ինչ գործ ունեմ։ Մի րոպե։ Իմ հարազատները 15 թվին ենթարկվել են ցեղասպանության։ Հարց ձեզ, ինչ գործ ունեմ ես այստեղ։ Ես պետք է այնտեղ լինեի, ճիշտ է։ Չէ, ես չեմ կարող սպասել մի ժամ։ Դուք թույլ չեք տալիս, որ ես գնամ իմ հարգանքի տուրքը մատուցեմ իմ հարազատներին, ովքեր Ես այնտեղից եք անցնեմ։ Վայ, այ քեզ բան։ Իմ ճանապարհը ով իրավունք ունի իմ հայրենիքում փակելու։ Ոչ մեկը չունի իրավունք։ Մենք հասարակական կարգ ենք Ես էլ պետության մասնիկ եմ։ Հա, ձեզ ով է հակառակ ասում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հա։ Հիմա թույլ տվեք, ես իմ պարտքը կատարեմ իմ ցեղասպանված հայրենակիցների նկատմամբ։ Դուք եք շարունակում։ Ձեր պարտքը էլի կարա կատարել, ձեզ Ոչ, չեմ կարող ես սպասել մի ժամ, ոչ։ Ես իրավունք չունեմ իմ պարտքը կատարելու համար ստիպված մի ժամ սպասել։ Հայր ջան, ամեն տարի էսպես եղել է։ Ոչ մի անգամ էլ չի եղել։ Ոչ մի անգամ էլ չի եղել։ Ես միշտ, հələ ես այսօր Շուտ եք եկել կամ ուշ եք եկել։ Ես միշտ ջահերով երթին եմ մասնակցում։ Պարզապես ի վիճակի չեմ եղել, չեմ եկել։ Եկել եմ շուտ, ոչ, ոչ, եկել եմ շուտ, որ կարողանամ, հանգիստ կարողանամ գնալ։ 15-20 րոպե որ շուտ գաք, կարաք մտնել։ Հիմա Դե ինչ եք ասում էլի, որ 15 րոպե, պետք է նաև ինձ ասեն, թե ես երբ գամ։ Հիմա դուք անտեղի ներվայնանում եք։ Ես արդեն ներվայնացած եմ, իմ Անտեղի է։ ճանապարհը բաց է։ Չէ, չէ, չի ստացվում, այլ ջան։ Չի ստացվում։ Ինձ ջան մի ասեք։ Մեկ ժամից։ Դուք իրավունք չունեք ինձ ջան ասելու, որովհետև դուք արգելում եք իմ ճանապարհը, որպեսզի ես գնամ, իմ հարգանքը մատուցեմ։ Տարիքը հարգելով ջանը կարում ենք ասել։ Ոչ, պետք չի ինձ հարգել իմ տարիքով։ Դուք ճանապարհը բացեք և թույլ տվեք ես անցնեմ։ Էս ինչ խայտառակություն ա։ Այ։ Ամոթ ա, չէ, վերջի վերջո։ Պատերում մի քանի անգամ պտտվեցին այդ մարդիկ։ Ինչքան կարաք մեր վրա գոռացեք, խնդիր չկա, բայց մեկ ժամից ենք բացել։ Մեկը ձեր վրա ոչ մի բան չի ազդում։ Հարցը գոռալու չի։ Այ քեզ։ Սա սքո արարողությունն ա։ Ես զարմանում եմ։ Հայաստանում իրոք թուրքական իրավիճակ ա փոխվել։ Ով ա տեսել, իրանք մեզնից ինչով են առավել։ Նիկոլը, ՔՊ-ականները, ՔՊ-ն քեմալական պետություն ա կոչում։ Ոչ թե քաղաքացիական պայմանի վրա, այլ քեմալական պետություն։ Ոչ մի բան այդ կառավարությունը։ Իմ ճանապարհը փակում են, թույլ չեն տալիս ես անցնեմ։ Նայեք ձեր առողջությունը, մայրիկ ջան, մի ջղայնացեք։ Իմ առողջությունը արդեն քայքայված է։ 7 տարի էս կառավարության անիմաստ, անտրամաբանական, հայկական հակադավ գործողությունների հետևանքով։ Հիմա էլ դուք մի օր կա էլի թողեք մարդ, գոնե էս մարդը հանգիստ մեկ մեր մտքերով գնանք, իմ բարեկամներին ասեմ, որ կներես ինձ։ Թույլ կտաք անցնեն ներսից դուրս։ Հա, դուրս թույլ եք տալիս, որ գնան։ Չէ, դուրս են իրավունք։ Հա։ Եկեք անցեք, եկեք։ Այ քեզ բան։ Ամբողջացի խաբելով հոգի։ Մի ջղայնացեք։ Գնանք ասենք, որ կներեք, էլի որ մենք էսպես մեր հայրենիքում անպաշտպան ենք։ Չէ, պաշտպանված եք։ Ով դուք եք ինձ պաշտպանելու, որ դուք ինձ պաշտպանեք, հիմա այսպիսի ձեզ պահված թույլ չեք տա։ Դրա համար ասում եմ, մի ջղայնացեք։ Այդքանով ձեզ պաշտպանում ենք, որ իզուր տեղը ջղայնանում եք։ Շատ ծիծաղալու բան ասեցիք։ Ինձ սրանով մի պաշտպանեք, հարգելի, չգիտեմ ինչ չիր եք դուք կնում ոստիկանական։ Հարգելի ոստիկան։ Այ, այ քեզ բան։ Դուրս եկեք ճանապարհի եզրից։ Չենք կարող, Մադիկ ջան։ Բացում եք վերևն չեք կարող։ Ձեր համար Ոչինչ, ես կգնամ վերևում կկանգնեմ, այստեղ չեմ կանգնի ներվայնանա, մի քիչ ներվերս կհանգստանա, չէ, թույլ տվեք ես անցնեմ։ Այսպես թուրքի ճանապարհը փակեիք, որ հանձնեցիք ամեն ինչը, ժողովրդին էլ սարքեցիք այս կարգավիճակի մեջ եւ ներվային վիճակի մեջ։ Փակեիք թուրքի ճանապարհը։ Բոլոր տեսակի արժեքները դուք որպես հայրենիքի պաշտպաններ զրոյացրեցիք։ Արժեք որպես այդպիսին ոչնչացրեցիք։ Հիմա էս պահն էլ եք ոչնչացնում, թե ով է գալու կառավարության անդամները, որ վեր են ընկել այնտեղ, ինչ են անում այդ քո կառավարության անդամները, ժողովրդի մատից մի հատ փուշ հանում են, թե չէ։ Տարածքները կամաց-կամաց Վայ, այ քեզ բան։ Ամեն ինչ տեսել ենք, ես չենք տեսել։ Փակեն, որ մենք գնանք հուշարձան։ Կառավարությունն է գալիս։ Տեսեք էլի ովքեր են գալիս։ Մեծարգո հայուհի, բոլորս մոռացել եք 19 թվին։ Ինչ, ես որ լավ հիշում եմ ամեն ինչը, դուք հիշեք։ Իմ վրա մի ես ուրիշ բան եմ ասում, 19 թվին արգելեց ամբողջ հայությանը մեր Ես ձեր համար սիրելի չեմ։ Եթե ես ձեր համար սիրելի էի, դուք կառավարության հետ միասին հայրենիքը այսպիսի ոչնչության կետի չէիք հասցնի։ Հիմա էլ եկել ենք ասել ենք, ստեղ մի դիզերի ճանապարհը փակ է։ Վայ։ Ասում ենք սիրելի, ասում ենք ջան չի։ Իա։ Մի խոսացեք։ Իսկ պետք չի որ դուք ջան ասեք ինձ։ Չենք ասի, դե ճանապարհ փակ է։ Դուք ձեր հայրենիքի սահմանները պաշտպանեք, որ մենք հիմա այսպեսի ողջ չենք պաշտպանել։ Եթե պաշտպանի, ով չի պաշտպանում։ Բա ուր եք որ, բա ուր է մեր հայրենիքի սահմանը որ պաշտպանել եք։ Ուր է, որտեղ է, ցույց տվեք։ Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու։ Հա, դա է մեր հայրենիքի սահմանը որ դուք պաշտպանել եք։ Տղաներից ով ինչ արել։ Ով է մասնակցել։ Փաստն ենք արձանագրում, փաստը։ Թուրքը կանգնած է Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու, Արցախն էլ չկա, կորուսյան մատնեցին։